Այս խոսակցությունը սկսվեց որպես հայհոյախոսության հետ սահմանակցող վեճ, բայց վեր է ածվել հոգևոր և բարոյական նորոգման օրակարգի։ Սրանում է մեր Տեր և Ուսուցիչ Հիսուս Քրիստոսի և Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու կենարար ուժը, երբ մեզնից յուրաքանչյուրը հասկանում է, որ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու հոգևոր և բարոյական նորոգման օրակարգը նախ և առաջ մեզնից յուրաքանչյուրի հոգևոր և բարոյական նորոգման օրակարգն է և մեր սրբության սրբոցը Մայր Աթոր Սուրբ Էջմիածինը Կտրիչ Ներսիսյանից և նրա խմբակից ազատելուց առաջ մենք պետք է նախ հոգևոր և բարոյական իմաստով արժանի լինենք մեր սրբության սրբոցին Մայր Աթոր Սուրբ Էջմիածնին, և ես հույս ունեմ, որ բոլոր այն մարդիկ, ովքեր այսօր մտածում են և պատրաստվում են ներկա գտնվել հովանավորանքի սուրբ և անմահ պատարագին, այս օրակարգը և գիտակցությունը ունեն իրենց մեջ։ Սա ճանապարհ է մեր սրբության սրբոցը Մայր Աթոր Սուրբ Էջմիածինը ազատագրելու նրան պղծության ճիրանների մեջ կալանված պահածներից, բայց այս առաքելությունը իրականացնելու համար, այդ առաքելությանը ծառայելու պատրաստ յուրաքանչյուր ոք նախ ինքը պետք է անցնի իր հոգևոր և բարոյական նորոգման ճանապարհը և սրանում է այսօր հովանավորանքում տեղի ունենալիք սուրբ և անմահ պատարագի խորհուրդը, և մենք բոլորս այս տրամադրվածությամբ պիտի գնանք հովանավորանք։